Նախորդ հաղորդման ժամանակ մենք անդրադարձել էինք Սիմոն եւ Արսեն Մարտիրոսյաններին Գևորգի տաղ։ Մեզ գրել էին Բողոք Հայկաշեն գյուղի բնակիչները հետեւյալ տեքստով, հիշեցնում եմ։ Բարև պարոն Ղուկասյան, ցանկանում ենք ձեզ տեղեկացնել, որ ծանրամարտի աշխարհի չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը եւ նրա եղբայր Արսեն Մարտիրոսյանը իսկական պատուհաս են դարձել իրենց գյուղի Արմավիրի մարզի Հայկաշեն գյուղի բնակչության համար։ Սիմոն եւ Արսեն Մարտիրոսյաններն արդեն որիորդ քերական գործով են անցնում, բայց մնում են անպատիժ։ Սիմոնը գրեթե ամեն օր մարդ է ծեցում, պատճառելով ամենատարբեր մարմնական վնասվածքներ։ Անցած տարի մարդ գցեց ավտոյի տակ ու սպանեց։ Ողջ Հայկաշեն գյուղը յախա է թափտալիս դրանից։ Արսեն Մարտիրոսյանը գիշերային ակումբում դանակահարեց 2 անվտանգության աշխատակիցների, կրկին մնաց անպատիժ։ Այսօր, այսինքն 06/09/2024 թվականին 2 եղբայր տանգիստերը դաշնաբար ծեցել են իրենց համագյուղացի Արսեն Քոլոզյանին, կրկին անպատիժ են մնացել։ Խնդրում եմ պարոն Ղուկասյան, բարձրաձայնեք, որ այդ մուսկուլնի աղբերները պատիժ են դարել իրենց տարածաշրջանի ժողովրդի համար։ Մենք սա կարդացինք, հրապարակեցինք, որից հետո մի հատ անուշ ապեր մեսենջերով կապի ահել, ասում է սուտ է, այնպես բան չկա։ Ներվերս չհերիքես, վեկանա զանգում եմ հետ, ասում եմ տղա ջան, ի՞նչն է սուտ։ Մի հատ խնդրում եմ ասա, ավտովթարը սուտ է, ասում է չէ։ Ասում ու հետաքրքիր է, որ ավտովթարը նորից տեղի ա ունեցել 06/09/2022 թվականին, եթե չեմ սխալվում, չես ավտովթարը չի, ներողություն։ Սա բանը ծեցն է։ Ասում եմ ավտովթարը սուտ է, մարդ գցել ավտոյի տակ, ասում է չէ, մարդ գցել են ավտոյի տակ, մարդը մեռել է, հա, մարդը մեռել է։ Ասում եմ բանը ախրանիկներ, անվտանգության աշխատակիցներ ակումբում, գիշերային ակումբում ծեցել են, ասում է հա։ Ասում եմ սուտը ո՞րն է, ասում է այդ որ այդ տղուն որ ծեցել են 06/09/2024 թվականին, ատեն չի եղե, ասում եմ ո՞նց է եղե։ Այդ Արսեն Քոլոզյանն ասում է հարցակվել է Արսեն Մարտիրոսյանի վրա, ասում եմ Արսեն Մարտիրոսյանի համար խելո կայնացեր, Արսեն Քոլոզյանն էլ հարցակվավ Արսեն Մարտիրոսյանի վրա, հետո երկու աղբերներով տփին, ասում է հա, լավ։ Ուրեմն մենք հետաքրքրվանք ովքեր են այս աղբրտիկը, ուրա մի վարկյան, ուրա սրանց եզրակացությունը, մի վարկյան, չեմ կարող կրտեմ տես, ես հանել էի հատուկ, հա, ես սա, ուրեմն սա է, ուրա գրիչը, դատական գործ համար ԱՌԴ դրոբ 0349 Աննա Վարդապետյան, լսի, դրոբ 01 դրոբ 22 ամբաստանյալ Արսեն Գյորգի Մարտիրոսյան, մուսկուլնիա, սպորտսմեննա, կարթը մենք, մեղադրական եզրակացություն համարոտ, Արսեն Գևորգի Մարտիրոսյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ 2022 թվականի սեպտեմբերի 6-ին ժամը 01-ի սահմաններում գիշերը 3 անձանց հետ հաճախել է Փարաքյար գյուղի Մեսրոպ Մաշտոց փողոցի 2/2 հացեում գտնվող Կալիֆոռնիա գիշերային ակումբ, սպորտսմենա, որ պիտի քնած լինի այդ ժամին, գնամա Կալիֆոռնիա գիշերային ակումբ խեռը ձգելու։ Ժամը 01:23-ի սահմաններում Ա. Մարտիրոսյանը դուրս է եկել նախասրա, որտեղ նրան դիտողություն է արել ակումբի անվտանգության աշխատակից Արթուր Սարգսյանը, սրահում սուլելու կապակցությամբ։ Շուրջ 2 րոպե վերջինիս հետ զրուցելուց հետո կրկին գնացել է ակումբի ժամանցային սրահ։ Ժամը 01:40-ի սահմաններում Ա. Մարտիրոսյանը ընկերների հետ դուրս է եկել ակումբից և վերջիներիս ճանապարհելուց հետո Ա. Սարգսյանից հետ առիթ օգտագործելով վիճաբանությանը բռնվել նրա հետ, ինչի միջամտել է անվտանգության մյուս աշխատակից Միրան Քոչարյանը, փորձելով հանդարտեցնել։ Այդ ընթացքում ժամը 02:04-ին, սպորտսմենն է, ժամը 02-ն է, հլա ակումբնիկ ո՞ւմ է, 4 րոպեին
նախապես իջ մոտ եղած, ուրեմն եղած, չպարզված, կտրող, ծակող առարկայով հարվածներ է հարցրել Միրան Քոչարյանի մարմնի տարբեր հատվածներին, պատճառելով կրծքավանդակի ձախ կեսի կտրած, ծակած, թափածակող վերք, ձախակողմյան հեմոպնևմոթորաքս, կոխետ հոգը, ցալքի շրջանի ծակած կտրած չթափածակող վերքերի տեսքով վնասվածքներ, որից հետո հետապնդելով փախչող Արթուր Սարգսյանին ակումբի մյուս ախրանիկին, Տուլնայի մուտքի դռան դիմաց ավտոճանապարհի բանուկ հատվածում մեկ անգամ նույն առարկայով հարվածել է վերջինիս, պատճառելով որովայնի ձախ կեսի կտրած ծակած թափածակող ստոցանու վնասմամբ ներքին եւ արտաքին արոնահոսություն վնասվածքներ։ Այսինքն Արսեն Գևորգի Մարտիրոսյանին մեղսագրվում է ՀՀ քրեական օրենսգրքի 166-րդ հոդվածի 2-րդ մասի 6 եւ 10 կետերով, ՀՀ քրեական օրենսգրքի 166-րդ հոդվածի 2-րդ մասի 6-10 կետերով նախատեսված հանցավոր արարքի կատարում, որը սահմանում է ազատազրկում 5-ից 10 տարի։ Հիմա առաջանում է հարց. Որտեղ է Արսեն Մարտիրոսյանը? Արսեն Մարտիրոսյանը տանն է, ընկեր աննավարթապետյան եւ ընկեր դատավոր, ով է դատավորը, Եվրոպե դատավոր Հրաչա Գագիկի Մեխակյան։ Ես Հրաչա Գագիկի Մեխակյանին հեսա մի հատ բան կուղարկեմ գրություն, ու վայն եկավ տարավ, եթե Հրաչա Գագիկի Մեխակյանը խափաման միջոցը չփոխեց, վայն եկավ տարավ։ Ու ի՞նչ, մարդը գտնվելով տա բանը երաշխավորությամբ տանը, իսկ ովքեր են երաշխավորել, սպորտսմեն է, գնում է գիշերային ակում, հերիք չի, ձվերնա քորը բուղաջանդակով շտանգիստա է, դլոներ է տանը Կալիֆոռնիա բան, դիտողություն են ասում, տղա ջան, մի սուլի, սպորտսմեն է, հելե կանելա դալես բանը, օբյեկտին է շվացրելա, ախանիկ նասելա մի շվացրա, յա ոնց թե դու դիտողություն անես, գնաց է եկի դանակն առը ընկի ախրանիկների հետևից, մեկին առանձինա ծսցր է, մյուսին առանձինա ծսցր է, իտոգում ի՞նչ, ոչ մի բան, խի ոչ մի բան, որովհետև սպորտսմենի Արթուր Ալեքսանյան, Մալխաս Ամոյան, Վաղինա Գալստյան, Եկամարտ, Արամ Մարկարյան, Սիմոն Մարտիրոսյան, Տիգրան Մարտիրոսյան, Հակոբ Մկրտչյան, Գոր Մինասյան, գլխավոր մարզիչ Փաշիկ Ալավերդյան տվել են երաշխավորություն, որ ընկեր Արսեն Մարտիրոսյանին կալանք մի տվեք, ինքը պուպուշ տղայա թող գտնվի տանը։ Երկու մարդկանց դանկած, ավտոյի տակ մարդա գցե, մարդը մեռելա, մի վարքան չի նստե, ասում ասխալ տեղով էր անցնում, առաքեց արդարադատություն։ Հիմա էս բուղեքը, էս ջանավար եզերը, որ գնացի ու երաշխավորագիր են տվել, պիտի ենթարկվեն քրեական պատասխանատվության, թե ոչ, աննավարթապետյան, մարդացեց է, Արսեն Քոլոզյանի տպելա, ինչա տպել, ու շարունակում է գյուղում իա բոզի տղությունները։ Ուրեմն Հայկաշեն գյուղի բնակիչներ, եթե հանկարծ Արսեն Մարտիրոսյան Գևորգի տղեն մնաց ազատության մեջ, եվ սա եթե հանկարծ մի հատ էլ տինտիրի դարեց այդ գյուղում, խնդրում եմ ահազանգեք ինձ, ես համապատասխան գրությունը անպայման կուղարկեմ ընկեր դատավորին, որպեսի փոխվի խափաման միջոց, իսկ ես բուղեկին, ես զրիակերներին, որոնք կոչվում են սպորտսմեններ, որոնք որ ոչ բանակ են ծառը, հիմա այսի բանակ ծառը էլա չէ, բայց դանակն առնումա, ընգնումա ախրա, այդքան լուխով տղա ես, տղա ջան, գնա զենք վեկալ, գնա բանակ, դանակը վեկալ ընկի ադրբեջանցու հետևից, լարի դիրքերից, ես խեղճու կրակ ախրանիկների հետևից խես ընկե բոզի տղա, եվ որ կեզ դիտողություն են անում, ասում են մի շվացրա, պապայի տունը չի, գնա ձեր տան մեջ, ծնողների դիկողը շվացնե ինչքան ուզում ես, ով բանասի բոզի տղա է, Ծառուկյան Գագով, ես ինչա, ես որ ասում եմ, սրանք ձրիակեր են, ասում են Վարդան Ղուկասյանը բան ասում սպորտսմեններին, լավ, ասենք ինչ ասես, չի ինչ ասես, հասկացանք սպորտսմեն, հասկացանք մեդալ, բայց դա չի նշանակում, որ պիտի մի ամբողջ գյուղ ահաբեկեք,
Դա չի նշանակում, որ դուք պիտի թքած ունենաք օրենքի վրա։ Թայսոնի պես տղում Ամերիկա բռնի Դուբլին։ Թայսոնի պես տղում, որ չկա մի հատ մարդ, ով Թայսոն ազգանունը լսած չլինի։ Բռնի Դուբլին։ Քե Թայսոնից լավ տղա եք։ Հա։ Այ գեղացին ես։ Դու ասի չէ գեղացի։ Վաղինա Գալստյան, հիմա դու գարանտ ես կանգնե, որ եսի նորմալ տղա է, հարց եմ տալի քեզ, Վաղինա, հիմա որ իմ բազմատիրաժ բառապաշարը բացեմ, նեղանալու ես, չէ՞։ Ծանոթ ես գցելու մեդան, բան ես անելու եւ այլն։ Կամ այն մյուսն ո՞վ է, Փաշիկ Ալավերդյան, քակս ուտի Փաշիկ Ալավերդյանը։ Ես ի՞նչ ա, ում համար է գնացել գարանկանի, Բոսյակի։ Դուք չեք ասում տղա ջան, ես ինչ ես դանակ նարանգի մարդկանց հետևից։ Բոզի տղա։ Վարդան Ղուկասյանը ասես բաներ չի հանդրուրելու։ Եկան, գարանտ կանգնան, քակը կերավ, գարանտն էլ է դատվում։ Քակը կերավ, գարանտն էլ է դատվում։ Ինչ եք սեզոնից ներկայացնում։ Ո՞վ եք դուք։ Հասկացանք, սպորտսմեն եք։ Հետո դուք դի թքած ունենաք օրենքի վրա, դուք դի թքած ունենաք մարդկանց վրա, դուք դի մարդ տպեք, դանակն առեք անգնեք մեկի, մարդ կցեք ավտոյի տակ չդատվեք։ Ո՞վ եք դուք այդ տղա։ Ո՞վ է ձեզ իրավունքը տվել։ Ինչ է կարել դուք ես երկրի համար։ Բացի շտանգա բարձրացնելուց։ Գրությունը պատրաստի դատարան։ Նուսը Ղալումյան Արշավիր Նախորդ հաղորդման ժամանակ մենք անդրադարձել էինք Ղալումյան Արշավիրի փեսու ինքնասպանությանը։ Հիշեցնեմ, որ Ղալումյան Արշավիրը Արցախի ԿԳԲ-ի մինիստրն է եղել մինչև 18-19 թիվը։ Դրանից հետո եկել այն բանը Թուրքի տղեն, բան կամոն։ Ուրեմն մեկ-մեկ ինձ գրում են Ղարաբաղի ժողովուրդ, ասում են, պարոն Ղուկասյանը չի եք մեզ քրվում, ուրեմն սիրելի արցախցին ես, ես ես չեմ քրվում, ես եվ որ ասում եմ Ղարաբաղցի եւ այլն, ես նկատի ունեմ ձեր կլանը, Ղարաբաղյան կլանը, որը որ թալանել եւ գեղեկել է բոլորից, թե ձեզ, թե մեզ, ու հիմնականում ձեզ, առաջին հերթին, հետո մեզ։ Ես կլուսաբանեմ որոշակի փաստաթղթեր, որոնք մինչև հիմա եղել են կոնֆիդենցիալ։ Փաստաթղթերը մեզ տվել է մեր կողմից հարգված Քրիստիկը, որի մոտ բնագրել է ինքեր Ղարումյան, Ղարամյանը, Ղարումյանը Արշավիրի փեսը։ Փեսենա տվել այն փաստաթղթերը մեզ, որոնք որ մենք այսօր էքսկլյուզիվ ներկայացնելու ենք ձեզ։ Ուրեմն նախ փեսեն, որ հանգրվանա գտել մեզ մոտ, տվեց հետևյալ հայտարարությունը, որ պարոն Ղուկասյան Ղալումյանը, լինելով ազգային անվտանգության ծառայության տնօրենը Արցախի հանրապետության, շահում է տենդեր, ուշադիր լսեք, տեսախցիկների մարտական դիրքերում տեղադրել կամերաներ, տենդերը շահելա Փեսեն, խտրեմ թե նստած, ասում է ես եմ շահել, գրելա մեր վրա Փեսեն ու իա աղջիկը, ովը որ եղել է ձևակերպած որպես ազգային անվտանգության ծառայության քննիչ։ Փեսես ասում է, որ ունի տավո հոգեկան շեղումներ։ Առաջին անգամ 10 միլիոն դոլարի, ուշադիր, առաջին անգամ բերել ենք, ասում է, որակյալ տեսախցիկներ, ֆուլ ընտիր, երկրորդ անգամ արդեն բերել ենք անորակ տեսախցիկներ, շատ դեպքերում բերել են, հավքել են, տեղադրել են, մի փոքր անձրև, եղանակը փոխվում էր, քամի, մամի, խոնավություն եւ այլն, կամերան բիզիմդիր։ Սա ինքնախոստովանության սկիզբը, այսինքն տեսախցիկների վրա 10 միլիոն դոլար փողը աշխատել Ղարումյան Արշավիր Բոզիտարը։ Հիմա
Ասում եմ պարոն Ղուկասյան, Բակո Սահակյանը, երբ մոտենում է իր պաշտոնավարման ավարտը, այ մարդ ինչ կա չկա, ես բանը մեռելն են ճիշտ ասում։ Պաշտոնավարման ավարտը Toyota Service-ից Ռոբերտ Քոչյանի ձերքաբերել 3 մեքենա։ Բակո Սահակյանը հարկատուների հաշվին։ 2 հատ դվուխ սոտկա Land Cruiser եւ 1 Prado։ 1 Land Cruiser-ը Բակո Սահակյանը նվիրել է Լովա Մնացականյանին, ով այժմ ՓԴՄ Բաքվի Բերդում։ 2 մեքենաները, այսինքն մի հատ Land Cruiser-ը եւ մի հատ Toyota-ն, ներողությունը Prado-ն տվել է Արշավիր Ղարամյանին։ Նվեր։ Դվուխ սոցկեն Արշավիր Ղարամյանը տալմա իր հանգուցալ փեսային, ով մեր հյուրն է։ Սա խոսը գնում է 2020 թվականի մասին։ Իսկ Prado-ն պահում է իան։ Սա պրոստը տակ, իմ ասում է թեթև մեջ բերում։ Նախորդ մեր հաղորդման ժամանակ ես խոսեցի, որ կար հեք հիդրոէլեկտրոկայան, որը պատկանում էր Արշավիր Ղարամյանին, եւ հիդրոէլեկտրոկայանը Արշավիր Ղարամյանը վաճառել է ադրբեջանցիներին։ Որոշակի բոզի տղեկ հելանասին լկտի սուտա, ատենց բան չկա, դոգը խափմա։ Փեսեն, լինելով արդեն մեր մշտական աշխատակիցը երկնային գրասենյակի, մեզ ներկայացրել է բացառիկ փաստաթուղթ, որը գրուկ պեչատու կա եւ հաստատու կա։ Ուրեմն այդ հեկը Ղարամյանների հեկը, որը կոչվում է, հեկի անունն է Լուսին Գես, Լուսին, Լուսին, Լիա Լուսին, Արշակին հիշեցի, դու իմ հոգու խորքում թաքնված իմ ամուսին, հիշում եք պոեզիայի ժամեր, աբաս հիշում ես, այն որ Արշակը գնացել էր բոզի, երկուսի ворները բաց, լուսամուտի դեմը կայնած, օբյեկտը նկարի ղրկել էր, նայեմ էին Լուսինին, Մարֆա Վասիլևնան էլ գիտի աշակարախտ մարդը, իան սիրում է, էլ չգիտի, դլոջ, լավ, վերադառնանք, ստեղ էլ է Լուսին, այս Լուսին մեր Ղարամյանի աղջկա անունն է Լուսին, ուրեմն հեկը, սիրելի Ղարաբաղցիներ, վաճառվել է 2.300.000 դոլարով ադրբեջանցիներին։ Գումարը փոխանցվել է հանգուցալ փեսայի հաշվի համարին։ Տակ ուշադիր։ Ուրեմն Ղարամյանս, Ղարամյան չես բուրտղան, հա, Ղարամյանս։ Հեկը վաճառում է։ Մեսա բոլոր փաստաթղթերը մենք է գտնենք։ Ընդամենը մի փոքր համբերություն, որ մի հատ բոզը տղա չասի, լակտի սուտա։ Ուրեմն վաճառում է հեկը ադրբեջանցիներին ռուսների միջոցով։ Էդի հերիք չի։ Դրանից բացի Ղարամյանը ստանում է Արցախի հանրապետությունից հեկը կորցնելու կապակցությամբ փոխհատուցում 2.500.000 դոլար։ Նորից եմ կրկնեմ, սիրելի Ղարաբաղցի, Ղարաբաղի ժողովուրդ, հասարակ ժողովուրդ, ձեր Ղարամյան բոզի տղեն մի հատ, որ լավ մտի ձեր ուղեղը, հեկը միա ծախմա, հիմա փաստաթղթերը կդնեք, մի քիչ համբերություն, հեկը ծախմա թուրքերին, հետո ձևակերպումա, որ եղել է կորուստ, ինքը բիզնեսմենն է, յա հեկը կորել ադրբեջանցիկ վերցրել են, այն որ 165 միլիոն դոլար թուրքը հավքեր, ճամփեց այդ ֆոնդից, Արցախի ֆոնդից, Արցախի բյուջեից, Արայիկ Հարությունյան բոզի տղեն մի հատ էլ 2.500.000 դոլար գումարա դուրս գրա, ասում է ան հեկ էս կորցրե թղթերով, էդի հերիք չի, 2 ամիս անց ով նստածա թոպին բռնվի, 2 ամիս անց 2.800.000 դրամ փոխառություն ստանում է ձեր ազգային անվտանգության մինիստրը ակնախպյուր գյուղի մթոմ, գյուղը, որին կպիտինդե գյուղատնտեսական նշանակության հողեր վարի, ակնախպյուր գյուղ, չեմ եղել, չգիտեմ որտեղ, այդ գյուղի ժողովուրդ, դուք խաբար եք, որ ձեր գյուղի մի բնակիչը 2.800.000 դրամ փոխառություն է ստացել Արցախ հիմնադրամից, ու՞ր է այդ փողերը։ Այսինքն ամենահամեստ հասարակով 4.800.000 դոլար մի կողմ եւ 2.800.000 դրամ մի կողմ։ Հարց.
ուրա փողերը։ Եվ այս ամենը բնականաբար Արայիկ, Վիտո, այս թուրքի հետ բանակցությունները։ Հիմա ես եկեք փաստաթուղթը դնեմ, որ հետո մի հատ բոզի տղա չասի, ինքը հեք չի ծախե, սուտա։ Ես ձեր տունը ծսցնեմ։ Ես ձեր տունը ծսցնեմ։ Ես քանից հետո հլմ Արցախից են խոսում, բոզի տղեկը, լենտը խփում են դոշին, գրեմ նստում են համալիր։ Եսի մեկ, ես երկու, գրանցինք Telegram, ուրա, որ մի հատ բոզի տղա չփորձի բերանը բացի։ Եսի մեկ, ես երկու, ստեղ գրում ենք ռուսերենով, դու ռուսերեն լավ եք հասկանում, դոկումենտ, կուպլի ի պրադաժի։ Ինչ է սրա զգանունը? Արշավիր Ղարամյան։ Արշավիր Ղարամյան, նա ռուսկա մետը կակ բուծեց Ղարամյան, ահ, Ղարամյան պես բուծեց Ղարամյան, շո զա ֆամիլիա Ղարամյան Ղարամյան երևի։ Խույսն իմ, ոնց ա գրում ռուսը, Ղարամյան, չէ՞ պրավինը գվերում։ Կուլիկ, բայց նավսյակի կարդում եմ, վերնագիրը։ Կամանդուշեմ ու ռասիսկիմ միրատվորչսկիմ կանցինգենտը վ Նագորնամ Կարաբախի գեներալ մայորու Վոլկովու ԱԱ, գարանցինն է պիսմո։ Ո պիրիդաչի ազերբայջանսկայ ստարանե, гидроэлектростанции Лусин ГЭС после перемещения Лачинского коридора и перед дислокацией российского миротворческого контингента. Уважаемый Андрей Александрович, в июне 2020 года в селе Нижний Сус угнац матек наек панакартацек. Исмек мят кухенк. Вот это схал гарамян, Гарамян, че Гарамян. Ищетси. Угенк. Մտեք նայեք, որ մարդը պատերազմից հետո գեսը ծախմա, դրանից հետո պետությունից էլ փող աստանը բոզզի տղեն, ու այդքանից հետո գալի նստմ են, ուր է, Ղարամյան, ու այդքանից հետո գալի նստմ են, բան են խփում դոշներին, բոզի տղություն, ու հլմ ասում են, թե Արցախ են կորցրել։ Իմիջանոց ես են Ղախպի տղեն, ով ստացել է Արցախի հերոս, ես Արշավիր Ղարամյանը, ստացել է Արցախի հերոս, ՆՎԴ-ի զամմինիստր եղած վաղտ, զուտ մի բանի համար, որ Շուշվա բերդում ծեցել է բանին, ինչ էր այդ, Սամվել Բաբայանին, զուտ մի բանի համար, որ մասկ են հակել է, մտել է Սամվել Բաբայան, տպեհել է, Սամվել Բաբայան էլ ասել է, դեմքը փագիր, բա ворըդ, այսինքն դաժեն ես ворը ունեցել, որ կալանա, որ Սամվել Բաբայանը ворով ճանաչի, թե այն տպողը, որ մի բոզի տղենա, ու դրա համար ստացել է Արցախի ազգային հերոս, եւ Արցախի ազգային հերոսը փոխանակ կոռուպցիոն եղանակով ձեռք բերված հեկը, որը կոչվում է Լուսին ԳԵՍ, լուսնի տակ քեզ ծսցնեմ, պայթացնի, ինքը վաճառում է ադրբեջանցիներին, մտեք արթացեք, փեսենա ծախե, 2.300.000 դոլար, ադրբեջանցիք չոտկի գումարը նստստում են փեսու հաշվի համարին, դրանից հետո ինքը փեսուն ասում է, դե դոլարն ինքը դու փեսեն ասում է, խեռս կերել ես հաջողություն, եւ քեզ, եւ քո խելագար աղջկան, մեկ էլ հանկարծ փեսեն լմա ինքնասպան Արայիկ Հարությունյանի նվերտված զենքով, աբազան սապատականություն, հա, այդ 2.500.000 2.300.000 դոլար ստացած մարդը ինչի պիտի գործի ինքնասպանություն, այ գանդո, գումարած դրան, նույն 2.500.000 դոլար է սիրելի արցախցիներ, ստանում է ձեր փողերը, պլուս ասեցի միլիարդավոր դրամնի, հիմա ես քանից հետո, որ ես դրանց գրլում եմ, դուք ինչից եք նեղանում, սա իմ գործառույթը չի բացարձակապես,
սա իշխանության գործառույթն է, որ ասի բոլզի տղա, գեսը առանձին է սախը, պետությունից դվաժդ ես տանեմ, քո տունը կունեմ, հազար անգամ ներողություն, ես ինչ է կանեմ դու այդ տղա, ու ես որ ասեմ էի, սիրելիս փյուրքահայեր, փող մի փոխանցեք, սրանք բոզի տղա են, լափելու են, ինձ ասում էին Վարդան Ղուկասյանը թուրքա, չի ուզում, հիմա թուրքը ով է, հա? Դուք պատկերացրեք, ես ինչ ասեցի անցած հաղորդման ժամանակ, ասի դուք պատկերացնում եք բանը, սովետի կռվի ժամանակ, ինչ որ մեկը բան ծախերու հետ գար սովետիկում, ինչ կաներ Ստալինը ԵՆԿՎԴ-ն այդ բանը մարդուն, իսկ դուք հիմա փողոցներում եք թափառում, օրվա հացի փող չունեք, բժշկի գնալու փող չունեք, ինձ եք զանգում, ասում եք պարոն Ղուկասյան, 10000 դրամ, 20000 դրամ, կոկնեք, ավտոբուսի փող չունեն, գնանք բժշկի։ Բախի չեք եթում ձեր Ղարամյան բոզի տղուն ասեք, այ քո տունը ծածացնեմ ես բոզի տղա։ Էս ինչ է սարը։ Էս ինչ է սարը, այ խախպի տղա։ Ու սա միակը չի։ Ու այսքանից հետո բոլորը գիտեն իմ վերաբերմունքը Ալեն Սիմոնյանին, բաց սակա։ Ու այսքանից հետո քաղաքական ընդդիմություն կոչված պարլամենտի բոզի տղեկը ասում է պիտի Արցախի խորհրդարանի պատգամավորական խումբը ինչ-ինչ համաձայնագիր իրար հետ տալ առնել, իրար հետ պիտի տանք առնենք։ Նույնց եմ ասում, Ալես Սիմոնյանի մաշկելուսը չի։ Կայնեմ ասում է, եթե Արցախ չկա, Արցախը հանձն է դուրս եկեք է։ Մի հատ էլ պատգամավորական խումբը գերատեսչական հանձնաժողովներ են տալ առնելա, շփելա ո՞րն է։ Չկա, այդ պետությունը գոյություն չունի։ Պետության մորը ծսրել եք, ստորագրել եք, հանձնել եք, գործնեությունը դադարեցրել եք, փախե եկել եք, այն միամի ժողովրդն է ձեր հետևից գցած, ինչ խերիս Արցախ, ճիշտ ասեմ ես գանդոնը, կարապան ասեմ, լավին, լավ, վատին, վատ, բա որ այդքան Արցախ եք սիրեմ, ես չէ կարի, այ բոզի տղեք, չկա այդ պետությունը, չկա, ասում մենք էտի մուտիտ ենք արեմ, մուտիտ ենք ստորագրել, մենք գիտենք, որ տես բան հակաոր, բա իմանալով հանդերս Արցախի պրեզիդենտ եղած բոզի տղա, դու ո՞ց ես կեղծիկ արե, Արցախը հանձնի ու փախի փոխանակ միլար թուրք ես զենքով դու դիմադրություն ցուստայիր ղախպի տղա, խաղաղ ազգաբնակցություն ենք փրկե, իրոք, ո՞ց ես փրկեմ, ի՞նչ ձև ես փրկե խաղաղ ազգաբնակցություն, երկիրը փրկե իր հողը, ուր եթե ամեն մի պետություն ռազմական գործողություն Հարևանի հետ սկսելու ժամանակ վեշեր վեկալու փախնի, ասի խաղաղ ազգաբնակցություն են փրկեմ, Սովետի լասերու փախնես, հետո ուր ես գալու հասնելու, հասել են Գերմանիա, Ուրալ, դե պաղստիցիք դու հլեն փախնեն, չէ փախնեմ, եվ Ադրբեջանը չէ կարող ձեր հետ երկարատև պատերազմանել, եթե դու խփեիք Ադրբեջանի նավթատարին ու գազատարին, տեղում, բայց դուք նախընտրեցիք, որ զոհվեն զինվորները, բայց դուք Ադրբեջանի նավթադոլարներին հանկարծ չկպնեք, բոզի տղեք, ես ինչ ա, ես ինչ փաստաթուղթ ա, իմ զինվորը ընդեղ զոհվում ա, դուք Թուրքիի հետ առևտուր եք անում, ղախպի տղեք, ու այդքանից հետո գալիս եք Հայաստան, ու անպատիժման եք գալի, որովհետև այս իշխանությունը, այս իշխանությունը նախորդ իշխանության շարունակությունն ա, ոչ մի տարբերություն, նույն բոզի տղեկն են, եթե սա նորմալ իշխանությունը լներ, Ղարաբաղյան կլանի ղախպի տղեկին, որոնք առանց պատերազմի, առանց մի կրակոցի, առանց մի լուրժ ռազմատնտեսական, ռազմաստրատեգիական օբյեկտ ոչնչացնելու հելան ու փախան, դրանք հիմա բոլորը պիտի բերթենու փդեին, ոչ թե հիմա այդ գան ազգային ժողով կռի վանեն, որ ընդ ինչ ծսրել ծսրել ենք, հիմա ուզում են գանք ստեղի պարլամենտը ծսցնենք, ես ավիճակ, դուք Թուրքի հետ առևտուր եք անում, իմ զինվորը զոհվում ա, իմ զինվորը մորթվում ա, խաղաղ ազգաբնակ, խաղաղ բնակցության դնում ականջ, որ, բուկ փրթմ թափում են, դրոշը փաթն վրեն գյուլում են, կանանց մատը կտրում կոխում են բերանը, աշկերը հանում են, ինչ ասես անում են, դուք դրանց հետ առևտուր եք անում, ձեր բիզնեսն եք փրկում, ձեր, բա այսքանից հետո ոչ չխել, այսքանից հետո ոչ ասես, Նիկոլ մորը քունեն, ոչ ասես, հիմա եթե Նիկոլը չգիտեր այս փաստաթղթի, հենց դրեցի ես Telegram, հենց հիմա, հենց ես գիշերվակես, Աշավին Ղարամյանը, այս Աշավին Ղարամյանը պիտի կլանավորվի, հենց հիմա, հենց հիմա այս րոպեն պիտի գրանո կլանավորվի, սաղին, բայց ոչ, ոչ, սիրելի քպականներ, ոչ, սիրելի ժողովուրդ, ու այսքանից հետո
Բագրատ բոզի տղեն, ում որ դուք հավատացիք։ Մենք էլ էինք հավատացել։ Որ այս ղախպի տղու նկարը, քցեմ Telegram, пожалуйста, խոզ բոզի տղա։ Ես ընդեղ զինվոր եմ կորցնում, սա Թուրքի հետ առևտուր անեմ։ Վերջում էլ փեսունա սպանեմ, ասեմա ինքնա սպանելավ։ Ինչ ասեմ Բագրատը։ Ուրա։ Ասումա մենք որ քննադատում ենք, չենք ասում որ այս իշխանությունը անպայման պետք է հեռանա։ Եթե այս իշխանությունը վերանայի իր քաղաքականությունը, ներողություն խնդրի իր սխալների համար եւ ապաշխարի, ճիշտ ուղու վրա կանգնի, թող մնա Միքայել արքեպիսկոպոս Աջապահյան։ Էս էլ մեր ընդդիմադիր Շիրակի թեմի առաջնորդ Աջապահյանն է։ Այսինքն պարոն Աջապահյան, ի՞նչ է նշանակում ներողություն խնդրի եւ ապաշխարի։ Եթե ներողություն, այսինքն 5000 հոգու տարավ դրեց հողը, Արցախը հանձնեց, 10000 հոգու շինեց հաշվանդամ, պետության հողերը հանձնումա, գա ասի մեղատեր, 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 սոք դեց, հա, էլի գնա։ Դուք լրիվ որից գիժեք։ Իս ի՞նչ ես գրել։ Իս ի՞նչ խոսում դուք։ Ու ասենց էլ 50000 հոգու բերիկ լցիկ հրապարակ, հայր մեր որ երկինքն էս ասիկ, ոչ մնացիկ հելե գնացեք բանտաներով։ Չէ դուք հասկանում եք։ Սա դեռ ամենը չի։ Հա։ Արցախի միպը, այն որ քյորը, որ բան չի տենում։ Ձեր կաբերել հողատարածք Արտակ Բեգլարյան, ուշադիր լսեք, քյորը ինքը բան չի տենում, ինքը ոչ մի տեղ չի, ինքը չի կարա բիզնես անի, ինքը չի կարա ինչ արտան, քյորը մարդը բան չի տենում։ Նոր գեղի տարածքում, ուշադիր, եղվարդ, նոր գեղի տարածքում 3 հեկտար հողատարածքա ձեր կբերել Արցախի միպը նախքին, արժեքը 700000-ից 900000 դոլար։ Ի անունով չի գխած ասում եմ, աղբոր բաժանաղի կամ փեսու անունովա։ Գնացեք ստուգեք։ Հակա կոռուպցիոն կոմիտե բոզի տղա։ Գնացեք ստուգեք։ Գնացեք էս Ղարաբաղի փախստականին, ասեք հլա տղա ջան, մի հատ լարիս տեղ։ 30000 քառակուսի մետր հողատարածք, դու ո՞նց ես արել։ Այդ փողը քեզի որտեղից։ Այս 700000 դոլարը դու ո՞նց ես դուրս բերել, ո՞նց ես բերել, ո՞նց ես արել։ Այս սովածները թող այտենց անգնել բանկու չեքը։ Բաբայան մանում են Բաբայան փողոցի վրա Ղարաբաղի բանակի կապի վարչության պետի տուննա, նայում ես Գասպարյան Վովայի տունը տեղը դրած։ Որ բան խլելա։ Դու կապի զորքերի հրամանատար ես, քեզ տես տուն որտեղից։ Այդ հարցը չեք ուզում տակ։ Սիրելի Ղարաբաղցիներ, դուք ինձանից մի նեղացեք։ Ես որ խլշում եմ ձեր զեմլակներին, ես հասարակ մարդկանց հետ գործ չունեմ։ Ես գործ ունեմ սենց բոզի տղեկի հետ, որոնք որ կերել են Հայաստանի հարկատուների, սփյուռքահայերի եւ ձեր հալալ քրտինքը կերել են, ու ոչ մեկ չի գնում, չի բռնում, չի ասում մորը ծսցնեմ, ես ինչա հլա ասում են քրֆումա, որ մի նորմալ մարդը չքրֆի, լավ, բայց ի՞նչ ասես սրանց, չի ի՞նչ ասես, երբ որ մարդիկ ընդեղ զոֆում են, սաղ-սաղ վարվում են, թիկա-թիկա կտոր-կտոր են ըլլում, բոզի տղեկը բիզնես են անում թուրքերից, իհարկե ունես վաստեն ծախում։ Ծախը բրցնում են, մի հատ էլ գալիս են օգնության ֆոնդից փողերը տասնապատի քերեմ տանում են։ Մի հատ էլ ատեղից են տանում եւ ոչ մի քերակա պատասխանատվություն, բացարձակապես։ Դուք դες լավ եք զգում։ Ես չէ։ Եվ փոխանակ էս բոզի տղեկը պատժեն, ի՞նչ էս ագարկեն։ Հա, հելը գնացել են բանը պարլամենտ։ Ղարաբաղի հարց են բանը դեպուտատներ, որ գան նստեն պարլամենտ, բան Արցախից են խոսում։ Այդ Արծվիկը եւ այլն։ Արծվիկ։ Ու այդ այսպես կոչված ընդդիմադիր գանդոններ։ Ձեզ շի հետաքրքրում հասարակ հարց։ Աննա Բոլեյնը, եթե դուք այդքան մտածում եք երկրի մասին, ի՞նչ որատալը Չինաստան, որպես ի՞նչ է գնացել Չինաստան, ու միջոցներով, ոչ առաջի տիկինա, ոչ
երրորդ տիկինա չզակսավորված ես ագարկեն, բիզնես ոչ այդ աշխատում է, ի՞նչ փողերով է հելը գնաց է Չինաստան եւ ի՞նչ է իրենից ներկայացնում։ Այսի ընթացքում հանդիպելա համաչինական կանանց կազմակերպության նախագահ Շեն Յիցինի հետ։ Յիցինի, Յիցինը ծսցնի ձեզ, պարլամենտական ընդդիմություն։ Մասնակցելա Շանխայի համագործակցության կազմակերպության կանանց համաժողովին։ Հարցազրույց է տվել չինական մի հերոստաընկերության։ Ո՞վ է Աննա Բոլեյնը, ո՞վ է, հարց եմ տալիս։ Երրորդ Բոշեն, երրորդ Բոշեն հել է գնացել, ո՞վ էսի Շանխայ, Մանխայ, ինչի՞ ո՞վ, որպես ինչա մասնակցե, ի՞նչ դեմքով է մասնակցե, որպես Հայաստանի չակերտավոր առաջի տիկին, բա դուք այդ հարցը չեք ուզում տալ, ես նամակ եմ կազմել Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի Հանրապետության մեծագո դեսպան Ֆան Յոնգին։ Ձեզ է դիմում դեմոկրատիա օրենքակապահության կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը։ Հայաստանի Հանրապետությունում մեծ ժողովրդավարություն վայելող ես եւ անձամբ իմ քաղաքական թիմը հետամուտ է ցանկացած քաղաքացու բողոքի լուծմանը եւ պետական կառավարման համակարգի հանուն սեփական շահերի ծառայեցման դատապարտմանը։ Վար օրինակ ՀՀ վարչապետի տիկին Աննա Հակոբյանը այցնե Չինաստանի ժողովրդական հանրապետություն մասնակցելու Շանխայի միջազգային կազմակերպության կանաց համաժողովին։ Նման այցի շրջանակներում կատարված որևէ հանդիպում չի կարող լեգիտիմ եւ արդյունավետ դինել, եթե այն ներկայացվում է ստի եւ կեղծիքի ներքո։ Հայաստանում շարունակում է ակտուալ մնալ կանանց իրավունքների պաշտպանության խնդիրը, կանանց նկատմամբ բռնության եւ ընտանեկան բռնության կանխարգելու միջ միջև հանրային որոշումների կայացման գործընթացում կանանց թե ներկայացվածությունը։ Համաձայն միջազգային կառույցների ու իրավապաշտպանների գնահատականների, Հայաստանում կանանք շարունակում են զգալիորեն թե ներկայացված լինել հանրային որոշումների կայացման գործում։ Այս առումով շատ մեծ է խնդիրը կանանց լիարժեք արտոնավետ մասնակցությունը, ինչպես նաեւ հանրային կյանքի բոլոր մակարդակներում ապահովել առաջնորդություն, բլա բլա բլա։ Աննա Հակոբյանի այցը ոչ այլ ինչ է, քան պետական համակարգը անձնական շահերին ծառայեցնելու գործընթաց, որտեղ ՀՀ քաղաքացիների հարկերի միջոցով ձևավորվող պետական բյուջեից հոգ է տալվում Աննա Պոռնիկի ճանապարհորդային ամբողջ ծախսերը, իսկ իրական խնդիրները մնում են վարագույրի հետևում։ Հարգելի պարոն դեսպան, հորդորում ենք ձեզ այսուհետ Աննա Հակոբյանի ցանկացած այց, որը կարող է վերաբերվել կանանց իրավունքներին, արգելափակել ՀՀ-ում կանանց իրավունքների խայտառակված իրավիճակի պատճառով։ Հարգանքներով Վարդան Ղուկասյան։ Այս դեսպանը ես մտցրել եմ, այս նամակը ես մտցրել եմ դեսպանի հետույքը։ Բա դուք ինչի համար եք պարլամենտական ընդդիմություն եք, բա այդքան պլոջիկով եք, մի հատ հենա գնացեք էս բան դեսպանին, ասեք այդ Պոռնիկի, որպեսի չեք ընդունել, ասքի զաքսով կնի քչի, որպեսի չեք ընդունել, ով է Աննա Բոլեյնը, այդ Բոշեն, այդ ագարկեն, էլ մի հատ խոսում են ապագա վարչապետի տեխնացու, բայց այդքան պլոջիկով տղա եք, հենա գնացեք էս չինացիկին, ասեք ինչի՞ք այդ ագարկին ընդունեն, հա ղախպեք, ոչ թե դրեք Արցախ, Արցախ, Արցախի մորը ծսրել եք, այնա թուղթ թանակով հաթարհատ դնելու եմ դեմներդ, հաթարհատ Արցախի ամբողջ թալանը բոլզի տղեք։ Այն մի հատ էլ բան պատգամավոր կա ղախպի տղա, լրագրողը հարցնում է Նիկոլ Փաշյանի քավորը Սանիկ Աշխարը գլուխը, ասում է խաղության պայմանագիր կա, կարդացել եք, ստորագրում եք, ասում է ես չեմ կարդացել։ Բա ոչ չես կարդացել, ո՞նց ես դու դա ստորագրում, բոզի տղա։ Բարքի մեծ խաղաղության պայմանագրի մեջ նշած է, որ Ալիևը ասում է, ինչքան քպական պատգամավոր կա, պիտի բերեք Սաղիթ Կնանեկի ծսցնեն։ Մինչև իմ զինվորները ձեր Կնանեկին ու ձեզ չծսցնեն, խաղաղության պայմանագիրը չեմ կապում, առանց կարդալու, ո՞նց ես ստորագրում, բոզի տղա։